44-օրյա պատերազմի թերևս ամենակարևոր դրվագը վերաբերում է Շուշիի անկման պատմությանը։ Նիկոլ Փաշինյանը երեք քնիչ անձնաժողովում խոստովանում էր, որ հենց Շուշիի անկումն է եղել պատճառը, որ նա արագացրել է Երակոմ հայտարարության ստորագրումը։ Շուշիի անկման պատմությանը երեք անդրադարձել է նաև Նիկոլ Փաշինյանը, անելով հակասական, ես կասեի նույնիսկ սկանդալային հայտարարություն, լսենք տեսագրությունը։ Շուշիի անկման պատմությունը իմ ետադարձ հայացքով հետևյալն է։ Հասկանալով, որ Շուշիի անկյունաքարային նշանակությունը էլ ավելի ընդգծվել, բոլոր հրահանգները Շուշին ամրացնելու, Շուշիի պաշտպանությունը կազմակերպելու վերաբերյալ էր։ Ի վերջո հաստատվեց տպավորություն, որ ամեն անհրաժեշտ արված է։ Բայց այդ նախապատրաստական գործողություններից շատ չանցած լուր եկավ, թե ադրբեջանցիների մի խումբ Զարիսլի գյուղի հատվածում ճեղքել է մեր պաշտպանությունը և կանգնել Լաչին Ստեփանակերտ ճանապարհին, այսինքն ըստ էության փակել ճանապարհը։ Լուրը ինձ հաղորդեց Լեռնային Ղարաբաղի նախագահը, սակայն զինված ուժերի գլխավոր շտաբը չէր հաստատում այդ տեղեկատվությունը։ Սա իդեպ պատերազմի ընթացքում արդեն մոտ մեկ տասնյակ անգամ կրկնված իրավիճակ էր, երբ Լեռնային Ղարաբաղի նախագահը լուր էր հաղորդում, գլխավոր շտաբը չէր հաստատում լուրը, անգամ հերքում էր, իսկ որոշ ժամանակ անց ստիպված էր լինում խոստովանել, որ Լեռնային Ղարաբաղի նախագահի տված տեղեկատվությունն է ճիշտ։ Այս անգամ էլ այդպես եղավ, երբ լուր եկավ, թե ադրբեջանցիները կրակել են Ստեփանակերտ Լաչին ճանապարհով շարժվող քաղաքացիական ավտոմեքենայի վրա։ Ըստ էության, այս կետից սկսվեց Շուշիի սողացող անկումը։ Շուշիից անընդհատ ագնացող լուրեր էին գալիս, սկսեցին լուրեր գալ, որ հակառակորդի առաջին խումբն է մտել Շուշի, հետո երկրորդ, հետո այդպես շարունակ։ Ի վերջո, նոյեմբերի 7-ի կեսօրին Գլխավոր շտաբի պետ Օնին Գասպարյանը ինձ զեկուցեց Շուշիի անկման մասին։ Այսպիսով Նիկոլ Փաշինյանի այս բացահայտումներից հետո երկու դրվագի վրա եմ ուզում բևեռել ձեր ուշադրությունը։ Նիկոլ Փաշինյանը փաստորեն խոստովանում է, որ պատերազմի ընթացքում զինված ուժերի գլխավոր շտաբը իրեն սխալ տեղեկատվություն է տվել։ Իհարկե միջև վերջ հասկանալի չէ, Նիկոլ Փաշինյանն անկեղծ է այս հարցում, թե հիմա ինչ-որ բան փորձում է բարդել զինվորականության վրա։ Բայց նա շատ հստակ է ասում, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի տված տեղեկատվությունը սկզբում հակասել է զինված ուժերի գլխավոր շտաբի տված տեղեկատվությանը, հետո գլխավոր շտաբը տեղեկատվությունը ուղղել է։ Հիմա հասկանալի չէ, Նիկոլ Փաշինյանն է անկեղծ, թե այնուամենայնիվ նա հետին պլանով ինչ-որ բան է մտածել, որում ուզում է պատասխանատվությունը բարդել զինված ուժերի գլխավոր շտաբի վրա։ Ցավոք սրտի, մենք նույն քնիչ անձնաժողովում չենք լսել գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի պարզաբանումները, դրանք դռնփակ ռեժիմով են անցկացվել և մենք չգիտենք ինչ այս թեմայով ասել Օնիկ Գասպարյանը։ Բայց Նիկոլ Փաշինյանի մոտ խառնաշփոթ եղել է ոչ միայն այս հարցում, օրինակ նա տեսեք ինչ է ասում։ Մի դրվագում ասում է, որ նոյեմբերի 7-ին իրեն զեկուցել են, որ Շուշին ընկել է, մեկ այլ դրվագում ասում է, որ նոյեմբերի 8-ին Շուշիում մարտեր էին ընթանում, իսկ հասարակությունը այլ բան գիտի։ Նոյեմբերի 9-ին Երակոմ հայտարարության ստորագրումից րոպեներ առաջ նա իր Facebook-յան էջում գրառում էր կատարել, թե իբր Շուշիում մարտերը շարունակվում են։ Իսկապես բարդ է հասկանալ, թե որ Նիկոլ Փաշինյանի հետ գործ ունենք, որ դրվագում է Նիկոլ Փաշինյանը ստում և որ դրվագում է անկեղծ։ Նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին Նիկոլ Փաշինյանը այնպիսի ուշագրավ բացահայտումներ է արել երեկ, որ սկսում ես մտածել, որ նա ոչ միայն ռազմական արվեստին, պատերազմի օպերատիվ կառավարմանը չի տիրապետել, այլ նաև դիվանագիտական հարցերին։ Օրինակ նա ասում է նոյեմբերի 9-ի առավոտյան
Երակում հայտարարության մի վարկած է ստորագրել, որը հետո չեղարկվել է, այսինքն այդ տարբերակիտը տակ չի համաձայնվել ստորագրություն դնել Իլհամ Ալիևը։ Սա մի քիչ անհասկանալի վիճակ է, պետության ղեկավարները որպես կանոն ստորագրում են արդեն այն փաստաթղթի տակ, որը միջև վերջին ստորակետը համաձայնեցված է և այլևս ճշգրտման կարիք չունի։ Ինչևէ, Նիկոլ Փաշինյանի գործերն անքննելի են և իսկապես անհասկանալի է, թե որ դրվագում է ստում Նիկոլ Փաշինյանը կամ որ դրվագում է ճիշտ խոսում։ Այն ամենայնիվ Նիկոլ Փաշինյանի երեկվա այսպես կոչված բացահայտումները մինչև վերջ լույս չսպրեցին Շուշի անկման պատմության վրա։ Ի դեպ, երեկ քնիչ անձնական ժողովի նիստի ժամանակ մի հետաքրքիր դրվագ էլ եղավ։ Նիկոլ Փաշինյանը ինքն իրեն հարց տվեց, հնարավոր էր խուսափել 44-օրյա պատերազմից և ինքն էլ պատասխանեց հարցին։ Դարձյալ դիտենք տեսանյութը։ Եվ ուրեմն կարող ենք խուսափել 44-օրյա պատերազմից։ Ամենայն հավանականությամբ այո, եթե նախորդ 25 տարիների ընթացքում լուծած լինեինք Ղարաբաղի հարցը։ Ուշադրություն դարձրեք, Նիկոլ Փաշինյանը դարձյալ ամեն ինչ գցում է նախորդ 25 տարվա վրա։ Այսինքն ասում է, որ եթե նախկին 3 նախագաները անցած 25 տարիների գնային կարգավորման, պատերազմ չէր լինի։ Բայց Նիկոլ Փաշինյանը դարձյալ կարծում է միտումնավոր, մոռանում է խոսել իր պատասխանատվության մասին։ Լավ, ենթադրենք իսկապես Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանից դիվանագիտական ծանր ժառանգություն էր ստացել, ինչպես ասում է ինքը։ Բայց արդյոք ծանր ժառանգություն, դիվանագիտական ծանր ժառանգություն ստացած պետական գործիչը իրավունք ունի նման ձևով իրեն պահել, եթե այդ ժառանգությունը ծանր էր, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը, ինչի հիման վրա էր հեղափոխության առաջնորդը դիվանագիտական կոշտացման գնում, հակադրվելով ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև միջնորդ երկրների հետ։ Արդյոք ծանր ժառանգություն ստացած Նիկոլ Փաշինյանը իրավունք ուներ Ստեփանակերտի հրապարակում Իլուր աշխարհի կոչել Արցախը Հայաստանը եւ վերջ, հասկանալով հանդերձ, որ նման հայտարարությունը ոչ միայն սադրելու է Ադրբեջանին, այլ Հայաստանի համար պրոբլեմները ստեղծելու միջտորտ երկրների մոտ, ու այդպես էլ կար։ Արդյոք ծանր ժառանգություն ստացած ղեկավարը իրավունք ուներ հայտարարել, որ ամենից սկսվում է զրոյական կամ իր կետից, չհասկանալով, որ այդ հայտարարությամբ նա ոչ այնքան ձեռնոց է նետում Ադրբեջանին, որքան միջնորդ երկրներին, Ռուսաստանին, Ֆրանսիային, Միացյալ Նահանգներին։ Արդյոք ծանր ժառանգություն ստացած ղեկավարը իրավունք ուներ պետական մակարդակով ֆետիշացնել Սևրի դաշնագրի 100-րդ տարեդարձը, այդպիսով տարածաշրջան հրավիրելով Թուրքիային։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները բնականաբար Նիկոլ Փաշինյանը չտվեց։ Սիրելի հայրենակիցներ, մի բան ակնհայտ է, նախապատերազմյան Նիկոլ Փաշինյանը Հայաստանի բոլոր ղեկավարների մեջ ամենա ոչ մի թիզականն է եղել, հենց նրա քաղաքականությունն էլ նախապատերազմյան նպաստել է 44-օրյա պատերազմի սանձազերծմանը կամ Ադրբեջանի ագրեսիվ օրակարգի լեգիտիմացմանը։ Հենց այս հանգամանքը Նիկոլ Փաշինյանին պատասխանատու է դարձնում ոչ միայն պատերազմի պարտության, այլ նաև պատերազմի սանձազերծման համար։